Ռուսաստանաբնակ հայի երգչուհի եւ առիվաս Ինստագրամյան իր էջում հրապարակել է արխիվային կադրեր, ինչպիսի կյանք է վարել մինչև կանանց Մենաստան գնալը եւ արխիվային լուսանկարներ հենց կանանց Մենաստանից, իսկ Հոլովակին կից երգչուհին գրել է. Անհատականության եւ հոգու վերաիմաստավորում եւ մի ամբողջ անդունդ, ցավ արյուն ու արցունք այս երկու աղջիկների միջև՝ մահ եւ նոր ծնունդ։